Համայնքների զարգացման հեռանկարները քննարկելու նպատակով համախմբել են Սյունիքի և Վայոց ձորի մարզերի տեղական ինքնակառավարման մարմինների, քաղաքացիական հասարակության կառույցների և բիզնես սեկտորի թվով 93 ներկայացուցիչներ։ Համայնքների ձայնը խորագիրը կրող տարածաշրջանային համաժողովը միտված է ոչ միայն առկա խնդիրները վերհանելուն, նաև դրանց լուծման ուղված մեխանիզմները քննարկելուն։ Համագործակցությունը հասարակական կազմակերպություն, հասարակական սեկտոր, համայնքային իշխանություն և դեպի բիզնես բնակիչ ես կապը չունեն, ես երկխոսությունը չունեն, մենք ենք զարգանալու։ Սա շատ լավ առիթ է, որպեսզի մենք սկսենք ես երկխոսությունը։ Համաժողովը նախաձեռնել է գործընկերություն և ուսուցում հասարակական կազմակերպությունը ԱՄՆ ՄԶԳ-ի ֆինանսական աջակցությամբ իրականացվող ՀԿ ծառայություններ մատուցող կազմակերպությունները հանուն քաղաքացիական հասարակության զարգացման ծրագրի շրջանակներում։ Գործընկերություն և ուսուցում հասարակական կազմակերպության նախագահ Արտաշես Տորոզյանը նկատում է, տարիների ընթացքում գործող կազմակերպությունները ինքնազարգացման ճանապարհ են անցել, հսկայական ռեսուրս ստեղծելով իրենց համայնքներում։ Այսօր ես ուրախությամբ նշեցի, որ 3 սեկտորներ ներկայացված են և բազմամարդ են ներկայացված։ Արդեն իսկ դա խոսում է Սյունիք և Վայոց ձորի մարզերի հասարակական կազմակերպությունների նախորդ շրջանում կատարած մեծ ծավալի աշխատանքի մասին։ Անկեղծորեն ես մեր կազմակերպությունը, որը նաև 2008-ից հետո մենք շարունակել ենք թիմերի հետ աշխատել, շարունակել ենք ՀԿԿ-ների կարողությունների զարգացման ուղղությամբ, և այս հարթակներում մենք տեսել ենք մեր գործընկերների միանշանակ անշեղ աճը, այս նույնիսկ չեմ վախենում բնութագրել իսկապես թռիչքային զարգացումը։ Այսօր ես էականորեն, շահեկանորեն Սյունիք և Վայոց ձորի մարզի ՀԿԿ-ները կարող եմ ասել մեր գործունեության մյուս մարզերի համեմատ շահեկանորեն տարբերվում են իրենց ինստիտուցիոնալ կարողությունների բարձր մակարդակով և ամենակարևորը իրենց գործունեության ազդեցությամբ։ Այսօր նրանց ձայնը լսում են դիմերում, նրանց ձայնը լսում են պետական կառույցներում, նրանց ձայնը արդեն սկսել է լսել բիզնեսը։ Բիզնեսը սկսել է համագործակցության ձեռք մեկնել ՀԿԿ սեկտորին։ Հասարակության համախմբման, հասարակական մտածելակերպի փոփոխության հետ կապված հկները հասան հաջողության։ Հասկացան յուրաքանչյուր քաղաքացի այսօր Վայոցում հասկանում է, որ ինքը կարևորագույն մի մասնիկն է, ինքը համայնքի մի մասն է, որը կարող է ազդել, ներազդել, և ինքը փոփոխություն կրողն է ու կարող է այդ փոփոխությունը կրել տալ մեկ ուրիշին և նաև ընդհանրապես հասարակական տարբեր խմբերին։ Համաժողովի ներկա էր նաև ԱՄՆ ՄԶԳ-ի Հայաստանյան առաքելության տնօրեն Դեբորա Գրիզերը, ով ողջունելով ներկաներին նշել է. ԱՄՆ ՄԶԳ-ն այս տարիների ընթացքում աջակցել է Հայաստանի քաղաքացիական հասարակության կազմակերպություններին, զարգացնելով նրանց կարողությունը դառնալու հասարակության մեջ իրենց ուրույն դերն ունեցող ունակ և կայուն կազմակերպություններ։ Այս միջոցառումը հրավեր է ուղված ՀԿԿ-ներին, ԶԼՄ-ներին, ձեռներեցներին և տեղական իշխանություններին կառուցողական երկխոսություն ծավալելու համայնքային խնդիրների շուրջ և աշխատելու միասին դրանց լուծման ուղիները գտնելու ուղղությամբ։ Նախաձեռնությունը կարևորել է նաև թիմ ներկայացուցիչները, ընդգծելով, որ համայնքներում բազմաթիվ խնդիրներ հնարավոր է դառնում լուծել ՀԿԿ-ների միջազգային կազմակերպությունների հետ համագործակցելու շնորհիվ։ Մեր դժվարությունների հաղթահարման ընթացքում մենք ակնհայտորեն տեսել ենք Ամերիկայի Միացյալ Նահանգների աջակցությունը իր տարբեր կառույցներով։ Մենք տեսել ենք Միավորված Ազգերի Կազմակերպության տարբեր կառույցների աջակցությունը։ Մենք տեսել ենք Համաշխարհային Բանկի և այլ միջազգային կառույցների աջակցությունը և այսօր կա։ Թիմն էլ շատ կարևոր է, թիմը ինչպես է աշխատում, մենք բավականին լավ թիմ ենք ունեցել, լավ երիտասարդներ, որոնք աջակցել են, և յուրաքանչյուր ծրագիր առաջարկ, յուրաքանչյուր դրամաշնորի դիմելը բավականին բարդ գործընթաց է, աշխատատար, դժվար ու միջազգայինների հետ աշխատելը գիտեք ինչքան բարդ է, նույն ՀԿԿ-ների հետ կարող եմ ասել, հենց դա իր պատճառը, որ մենք չենք զլացել, օրը գիշեր աշխատել ենք և կարողացել ենք մեր նպատակներին հասնել։ Հանդիպման ընթացքում մասնակիցները վերենհանել համայնքային նշանակության բազմաթիվ խնդիրներ, սկսած թիմի կողմից մատուցվող ծառայություններից, ենթակառուցվածքներին վերաբերող խնդիրներից մինչև տնտեսական, սոցիալական հիմնահարցեր։ Մասնակիցներն առաջիկայում կմշակեն տարբեր խնդիրների լուծման ուղված ծրագրեր, այն ծրագրերը, որոնք ապահովեն թիմի և բիզնես սեկտորի հետ համագործակցություն և համաներդրման հնարավորություն, կստանան համապատասխան ֆինանսավորում։